Մնջախաղի պետական թատրոնի շենքի խնդիրը դեռ չի լուծվել։ Մշակույթի նախարարությունը թատրոնին անցած տարի հատկացրել էր նախկին ազգային գրապալատի շենքը, որի տարածքում շինարարություն այդպես էլ չի սկսվել։ Մենք չգիտենք, թե երբ պիտի սկսվի եւ երբ պիտի ավարտվի մեր տարածքի շինարարությունը։ Եթե մի քանի ամիս առաջ Արմեն Ամիրյանը, նախկին նախարարը, ասում էր, որ կսկսվի շինարարությունը մայիս ամսին եւ կավարտվի հաջորդ տարվա մայիսին, եւ ընդհանուր առմամբ կծախսվի 260 միլիոն դրամ, ապա այսօր մենք չգիտենք ինչ է լինելու։ Ժիրայր Դադասյանը դեռ չի կարողացել խնդիրը քննարկել մշակույթի նախարար Լիլիթ Մակունցի հետ։ Նրան ընդունել է փոխնախարար Նազենի Ղարիբյանը, որը տեղեկացրել է, բոլոր խնդիրները պետք է նամակով գրել ու հանձնել նախարարին։ Մենք գրեցինք, շարադրեցինք, ուղարկեցինք, ու մի ամիս է անցել, դեռևս որևէ բան չկա պատասխան, չնայած որ տիկին փոխնախարար ասաց, որ պետք է շուտափույթ մենք լուծենք այս խնդիրը, որ դուք այս պայմաններում չաշխատեք։ Բանախոսը շեշտեց, որ Մնջախաղի թատրոնը գործում է մշակույթի նախարարության ենթակայությամբ եւ նախարարությունը պետք է շահագրգիռ լինի, որ խնդիրը լուծվի։ Փոխնախարարի հետ հանդիպման ժամանակ նա հետաքրքրվել է, որոնք են նախարարության նոր ղեկավարության առաջնահերթությունները։ Ինձ ասվեց, որ միակ առաջնահերթությունը մի առաջնահերթություն գոյություն ունի։ Դա հավասար իրավունքներ ստեղծելն է բոլորի համար։ Ես ասի ուրեմն, փաստորեն դուք մեր համար եք եկել, որովհետև մենք միակ թատրոնն ենք, որ երբեք չի ունեցել հավասար իրավունքներ։ Բոլորը ունեցել են այդ իրավունքները, բացի մեզնից։ Ուրեմն առաջին հերթին պետքա, որ կարգավորվի մեր խնդիրը։ Մնջախաղի պետական թատրոնի գեղարվեստական ղեկավարը տեղեկացրեց նաև, որ թատրոնը Մակեդոնիայի Վելես քաղաքի քաղաքապետարանի հրավերով վերջերս մասնակցել է անտիկ դրամայի Ստոբի միջազգային 17-րդ թատերական փառատոնին, որի փակման արարողության ժամանակ լավագույն ներկայացման համար արժանացել է գրանտի։ Լիանա Ներսիսյան, ժամը լրատվական։